Եթերում եւ ներկայացնում լուրերի թողարկումը, իսկ չմոռանաք բաժանորդագրվել մեզ եւ հետեւել մեզ սոցիալական ցանցերում տեղեկացված լինելու համար։ Սանկտ Պետերբուրգում մեկնարկել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Վարչապետը Սանկտ Պետերբուրգի ժամանել 3 մասնակցել էր ԱՊՀ անդամ երկրների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպմանը։ Հանդիպման սկզբում Վլադիմիր Պուտինը նշել է, թե տնտեսության ոլորտում իրավիճակի շատ դրական զարգացում ունեն։ Այս տարվա 10 ամիսներին առևտրաշրջանառությունն ավելացել է 73%-ով։ Ռուսաստանի նախագահը նաև տեղեկացրել է, որ 3 ԱՊՀ երկրների ղեկավարների ոչ պաշտոնական գագաթնաժողովին եռակողմ զրույց է կայացել Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների մասնակցությամբ։ Իհարկե, գլխավոր հարցը Հարավային Կովկասում իրավիճակի կարգավորումն է, հայ-ադրբեջանական հարաբերությունները, ամեն ինչ, ինչը կապված է Ղարաբաղի հետ։ Այնպես որ, ինչպես պայմանավորվել ենք, բոլոր այս հարցերը մանրամասն կքննարկենք, ասել է Պուտինը։ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, թե այս պահին գլխավոր հարցը ամենահրատապ խնդիրը Լաչիլի միջանցքի ճգնաժամն է։ Ըստ Փաշինյանի, սա ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտին է Լեռնային Ղարաբաղում։ Եռակողմ հայտարարության համաձայն Լաչինի միջանցքը պետք է գտնվի ռուս խաղաղապահների հսկողության ներքո, իսկ Ադրբեջանը երաշխավորում է ուղևորների, բեռների, մարդկանց անխոչնդոտ անցումը, ասել է Փաշինյանը եւ հավելել, թե հիմա ստացվում է, որ Լաչինի միջանցքը ռուս խաղաղապահների վերահսկողության տակ չէ։ Նշենք, որ մինչ առանձնազրույցը Միխայելյան պալատում տեղի ունեցել ԱՊՀ երկրների ղեկավարների աշխատանքային ներխաճաշը, որից հետո նրանք շրջել են ռուսական թանգարանի ցուցասրահներով ծանոթացել ներկայացված նմուշներին։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը պնդում է, որ Հայաստանը չի բոյկոտել Մոսկվայում նախատեսված Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը։ Հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում նա ընդգծել է, թե հայկական կողմը միշտ էլ կառուցողական է եղել, նաեւ վերջին 2 տարում պատերազմից հետո շարունակվող բանակցություններում։ Նկատառմանը, թե այդ քայլի պատճառով ստեղծվում է նաեւ դիվանագիտական ճգնաժամ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև, անվտանգության խորհրդի քարտուղարը վստահեցրել է, Հայաստանը ընդհանրապես այնպիսի քայլ չի արել, որպեսզի նման ճգնաժամ ստեղծվի։ Նշենք, որ նաև Գրիգորյանը աղմկոտ հայտարարություն է արել հարցազրույցի ժամանակ, նա ասել է, թե Հայաստանի հանդեպ ճնշումներ կան նաև Միութենական պետության մասով, Հայաստանի ժողովրդավարությունը դիմադրում է եւ ստանում է ռազմական տեսքով ճնշումներ։ Նախ պետք է հասկանալ, թե նա ումի նկատ ունի իր հայ եղբայրներին ասելով, թե ովքեր են դրանք, հստակեցնի, չգիտեմ, կարող է ընդդիմությունում կան այդպիսի մարդիկ, որոնք նրա եղբայրներն են եւ նման ձև են արձագանքել։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը հռչակել է Հայաստանը սուվերեն պետություն եւ Հայաստանը շարունակելու է սուվերեն պետություն մնալ, եւ մեր ամբողջ առաքելությունը հենց նաեւ դրա մեջ է, որպեսզի պաշտպանենք Հայաստանի սուվերենությունը։ Բայց որտեղ է գրած, որ Միութենական պետությունը ոտնահարում է սուվերենությունը։ Միութենական Եվրամիությունը, բայց բոլորը սուվերեն են։ Միութենական պետությունը դա ամբողջովին սուվերենության խախտում է, որովհետեւ Միութենական պետությունում առաջին հերթին հենց սուվերենությունն է վերածում։ Ամբողջ խնդիրը Միութենական պետության դա է։ Հայաստանի օրակարգում նման բան չկա։ Արտա վերպետական կառույց, որոշակի պետական սուվերեն ֆունկցիաներ տրվում են այդ կառույցին, ինչպես օրինակ Եվրամիությունում, բայց այնտեղ ոչ ոք չի խոսում, որ իր սուվերենությունը կորել է։ Ինչու՞ էստեղ պետք է կորել։ Կարծում եմ Եվրամիությունում էլ կա այդպիսի քննարկումներ սուվերենության մասով, բայց այստեղ այս դեպքում ավելի սուր են այդ հարցերը եւ համոզված եմ, որ Հայաստանում ընթացող ժողովրդավարական գործընթացները միանշանակ սահմանափակում են այդպիսի հնարավորությունները, նույնիսկ այդ հարցը քննարկելու հնարավորությունը սահմանափակում։ Այս ամենը միջանցքի համար է, պարոն Գրիգորյան։ Նաև։ Իսկ բայց միջը, այսինքն արտատարածքային միջածք Հայաստանի տարածքում, այս ճնշումը Լաչինում, որ կա այս իրադարձությունները, բնականաբար դրա մասին այդ ամբողջ ճնշումները։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունները սադրի չէ համարում։ Դրանք չեն համապատասխանում իրականությանը։ Ռուս պաշտոնյաներից ոչ ոք դա չի ասել եւ որևէ մեկի միջոցով դա չի ներկայացրել հայկական կողմին։ Նյուզ.am-ի խնդրանքին ի պատասխան ասել է Պեսկովը։ Մի խումբ ամերիկա հայեր հավաքվել են Նյու Յորքի Times Square հրապարակում եւ պահանջում են միջազգային խաղաղապահներ տեղակայել Ղարաբաղի ադրբեջանական սահմանին։ Նրանք կարծանագրել են, որ Ռուսաստանը ձախողել է իր խաղաղապահ առաքելությունը Ղարաբաղում։ Դիտենք։
Մակի անվտանգության խորհրդի Լաչինի միջանցքում տիրող իրավիճակը քննարկելու համար հրավիրված հատուկ նիստից մեկ օր անց Ամերիկա հայ որոշաճանակներ հավաքվել են Նյու Յորքի Times Square հրապարակում իրենց բողոքն արտահայտելու։ Հակված է Գորի Ստեփանակերտ ճանապարհը եւ Արցախը գտնվում է շրջափակման մեջ։ Նոյեմբերի 9-ի համաձայնագրից հետո Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին խաղաղապահ առաքելությամբ տեղակայված ռուս զինվորները չեն արդարացնում իրենց վստահեցնում են բողոքի նախաձեռնության մասնակիցները։ Այս հարցում այլ ընտրանք պետք է լինի։ Հիմնականում որ միջազգային խաղաղապահները տեղադրվեն Արցախում, որտեղ ինչպես որ գիտենք ռուսական խաղաղապահները իրանց առաքելությունը չեն կատարում, չնայած նույնիսկ մեր հայ իշխանությունները ասում են, որ ազերներն են փակել, բայց իրականում մենք գիտենք, որ ազերները, եթե նույնիսկ իրանք են փակել, դա լինում է հենց ռուսի աչքի տակը, ռուսի խաղապահի այնտեղ ամբողջ իմաստենա, որ այդպիսի բաներ չլինեն։ Հետևաբար սա նորություն չի, ինձ թվում է, որ ողջ հայ ժողովրդին, որ ոչ ռուս խաղապաները, ոչ ՀԱՊԿ-ը իրանց գործը չեն անում, կարճ ասած, իրանց առաքելությունը չեն անում։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունն է տեղեկացրել, որ ադրբեջանական հատուկ ծառայությունները օգտագործելով Արցախի Հանրապետության քաղաքացիների Facebook-յան էջերը Արցախի բնակիչներին տարհանելու վերաբերյալ կեղծ լուրեր են տարածում, նպատակ ունենալով խուճապ ստեղծել բնակչության շրջանում։ Ծառայությունը կոչ է անում չտրվել կեղծ լուրերին և պահպանել հանգստությունը։ Արցախում սննդի արկա պաշարները օրեցօր սպառվում են, այս մասին հանձնում է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեկ բեռնատար Կիրակի օրը Հայաստանից մոտ 10 տոննա բեռ է հասցրել Արցախ, որը ներառել է մանկական սնունդ, դեղորայք եւ սննդամթերք առողջապահական հաստատությունների համար։ 10 տոննան չնչին քանակ է Արցախի համար եւ դեֆիցիտը այս պահին շատ ավելի մեծ է, քան մատակարարված օգնությունը։ Ազատության հետ զրույցում ասել է Ստեփանյանը, մանրամասնելով, որ մինչեւ շրջափակումը օրական 400 տոննա սննդամթերք եւ կենսական նշանակության ապրանք էր ներմուծվում Արցախ եւ արդեն 15-րդ օրն է, որ այդ օրական 400 տոննան չի ներմուծվել։ Հայաստանի եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպանների հաստատությունները հրապարակել են Լաչինի միջանցքի արգելափակման հումանիտար հետևանքների վերաբերյալ արտահերթ զեկույց նոր թարմացված տվյալներով։ Օմբուդսմենները ամփոփել են Ադրբեջանի հանրային խոսույթը եւ վերլուծել են ադրբեջանցի պաշտոնատար անձանց հայտարարությունները, որի արդյունքներով հետեւությունն այն է, որ ադրբեջանական քաղաքական ղեկավարությունը կառավարության պաշտոնական եւ մերձ պաշտոնական տեղեկատվական ու հանրային կարծիքի ձևավորման հիմնական միջոցներով եւ փորձված մեթոդների կիրառմամբ դեռևս նոեմբեր ամսից պատրաստել եւ ուղղորդել է հանրային կարծիքը Լաչինի հումանիտար միջանցքի արգելափակման համար։ Իսկ մի խումբ արցախցիներ այս ռոպեներին երթով շարժվում են դեպի Ստեփանակերտի օտանավակայանի տարածք պահանջելու հանդիպում ռուս խաղաղապահ զորակազմի հրամանատար Անդրեյ Վոլկովի հետ, պահանջը բացել Լաչինի միջանցքը, ապահովել անխափան երթևեկություն։ Երթի նախաձեռնող Տիգրան Պետրոսյանի խոսքով ռուսների ճանապարհը Արցախում չեն փակելու, ասելիքը բացատրելու են քաղաքավարին։ Ավելի վաղ երթի կազմակերպիչը նշել էր, թե Լաչինի ճանապարհը այդպես էլ չի բացվել, իսկ երեքվա հանդիպումները որևէ արդյունք չեն տվել։ Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը հանդիպել է Արաքող եւ արտադրող ընկերությունների ղեկավարների հետ քննարկելու պարենային անվտանգության առնչվող մի շարք հարցեր։ Խորհրդակցության մասնակիցները պետնախարարին հավաստիացրել են, որ շրջափակման իրավիճակում իրենց համար առաջնային է հանրային եւ պետական շահը եւ պատրաստակամություն են հայտնել կառավարության հետ համագործակցված աշխատել ճգնաժամին միասնաբար դիմակայելու համար։ Գործարարները առաջարկել են նաև անհրաժեշտության դեպքում դիտարկել իրենց տնօրինության տակ գտնվող ենթակառուցվածքների օգտագործման հնարավորությունը արկա պաշարները պահպանելու և համաչափ բաշխելու հարցում։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ դեկտեմբերի 25-ին 10 տոննա հումանիտար բեռ, դեղորայք, մանկական կեր, բուժօգնության համար նախատեսված պարագաներ հասցվել է Արցախ։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, թե դեղորայքը բաշխվելու է Հանրապետության բուժհաստատություններին, բավարարելով 10 օրվա պահանջարկը։
Ֆրանսիայի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Իզաբել Սանտիագոն Թվիտերի իր միկրոբլոգում հիշեցրել է, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը գրեթե երկու շաբաթ է կտրված է աշխարհից Ադրբեջանի պատճառով։ Տարեվերջյան տոնակատարությունների այս շրջանում, երբ մենք միավորում ենք մեր հարազատներին, անհամբերությամբ սպասում ենք նշելու մեր ընտանիքների հետ տոները։ Հիշենք, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը գրեթե երկու շաբաթ է կտրված է աշխարհից Ադրբեջանի պատճառով, գրել են նա։ Իսկ Նիդերլանդների արտգործնախարար Վոպկե Հուկստրան Հայաստանում Նիդերլանդների դեսպանի զեկույցի հիման վրա նամակ է հղել Նիդերլանդների ներկայացուցիչների պալատ Բաքվի ագրեսիայից տուժած Հայաստանի տարածքների վերաբերյալ։ Նշել է, թե Ադրբեջանը զավթել է Հայաստանի ինքնիշխան տարածքից 60 քառակուսի կիլոմետր։ Նախարարը իր նամակում անդրադարձել է Եվրամիության առաքելության հնարավոր ընդլայնման կամ անկախ առաքելություն ստեղծելու հարցին, ընդգծելով, որ Նիդերլանդները դրական դիրքորոշում ունի Հայաստանում առաքելության հետագա տեղակայմանը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հրամանով զինված ուժերի ողջ անձնակազմը ստացել է պարգևավճար 1 պաշտոնյային դրույքաչափի չափով։ Այս մասին հայտնել է Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արամ Թորոսյանը։ Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի նախկին պետ Արշակ Հակոբյանը դեկտեմբերի 23-ին կրկին կալանավորվել է։ Այս մասին հայտնել են գլխավոր դատախազությունից։ Ըստ գործինյութերի, Արշակ Հակոբյանը հայտարարագրերում դիտավորությամբ թաքցրել է հայտարարագրման ենթակա տվյալները, որը հանգեցրել է առանձնապես խոշոր չափերով գույքի չհայտարարագրմանը, ինչպես նաև ենթադրաբար օրինականացրել է հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով գույք շուրջ 22 միլիոն դրամ։ Հետևեք և միացեք մեր 100 հազարավոր հետևորդների բանակին սոցիալական ցանցերում և ձեր բաժանորդագրությունը կօգնի ավելի լսելի դարձնել մեր ձայնը, որը օպերատիվության, ինչպես նաև հրատապության թշնամական նարատիվների դեմ պայքարի մի մաս է կազմում։ Շարունակում ենք եթերը, տարածաշրջանային լուրերը սկսենք Ադրբեջանից։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը տարվա ամփոփիչ ասուլիսում հայտարարել է, թե դեկտեմբերի 23-ին բանակցությունների երրորդ փուլը պետք է կայանար Մոսկվայում, բայց Հայաստանը ձախողեց այն։ Տեղի ունեցել նաև սահմանազատման 3 հանդիպում։ Չնայած այս ամենից ձեռք բերված հաջողությունները շատ քիչ են, դրա պատճառը Հայաստանի ապակառուցողական դիրքորոշումն է, ասել է Բայրամովը։ Ֆրանսիական Le Figaro պարբերականի փոխտնօրեն Ժան-Քրիստոֆ Բուիսոնը Թվիտերի իր միկրոբլոգում արված գրառմամբ տեղեկացրել է, որ Լաչինի միջանցքում ադրբեջանցիների շրջափակմանը միանալու ցանկություն են հայտնել նաև պակիստանցի ուսանողներ։ Արցախում հայերի համար վատ լուրեր են կուտակվում։ 3 դեկտեմբերի 26-ին ռուսները ոչ միայն չեն ազատել Լաչինի միջանցքը, այլև պակիստանցի խորհրդավոր ուսանողներ հայտարարել են, որ ցանկանում են միանալ ադրբեջանցի ակտիվիստներին ուժեղացնելու շրջափակումը, գրել է Բուիսոնը։ Թուրքիայի արտգործնախարարությունն է կանչվել Անկարայում Ֆրանսիայի դեսպան Հերվե Մարգոն։ Պատճառը Փարիզում տեղ ունեցած ցույցերն են, որոնք կազմակերպել են քրդերը տեղի քրդական համայնքի 3 անդամների սպանությունից հետո։ Թուրքական կողմը իր դժգոհությունը հայտնել բողոքի ցույցերի վերաբերյալ և պնդել, թե Ֆրանսիայում Թուրքիայի դեմ սև քարոշչություն է իրականացվում, իսկ ֆրանսիացի որոշ քաղաքական գործիչներ որպես գործիք են օգտագործվում։ Իրանի իշխանությունները 2023 թվականի հունվարի 18-ին Եվրասիական տնտեսական միության հետ ազատ առևտրի համաձայնագիր կստորագրեն։ Այս մասին հայտարարել է Իրանի արդյունաբերության, հանքերի և առևտրի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Օմիդ Ղալիբաֆը։ Այժմ պաշտոնյայի խոսքով Թեհրանը արտոնյալ առևտրի համաձայնագրի հիման վրա ապրանքներ է փոխանակում միության հետ։ Ներկայացնենք միջազգային լուրերը։ Միացյալ Նահանգները Իրանից պահանջում է առանց որևէ պայմանի ազատ արձակել երկրի տարածքում հակակառավարական ցույցերին մասնակցած և կալանավորված բոլոր մարդկանց, ասել է պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Նեդ Փրայսը։ Փրայսի խոսքով միջազգային հանրությունը շարունակում է սատարել իրանցի խիզախ կանանց, այդ թվում նաև Իրանը մակ կանանց դրության հանձնաժողովից հեռացնելու միջոցով։ Միացյալ Նահանգները անհանգստացած է Թայվանի նեղուցում Չինաստանի բանակի գործողություններով։ Սպիտակտան ազգային անվտանգության խորհրդի հայտարարության մեջ ասվում է, թե Պեկինի գործողություններն ապակայունացնող են։ Թայվանի պաշտպանության նախարարությունը ավելի վաղ հրապարակած զեկույցում հայտնել էր, որ վերջին օրվա ընթացքում Թայվանի նեղուցի գոտում գրանցվել է չինական նավատորմի 7 նավ և 71 ինքնաթիռ։
Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը հրամայել է բանակը բերել ամենաբարձր պատրաստականությամբ։ Պաշտպանության նախարար Միլոշ Վուչիչը նշել է, որ նախագահը հրամայել է բարձրացնել մարտական պատրաստականությունը, հաշվի առնելով Կոսովոյի և Մետոհիայի ինքնավար նահանգում տիրող իրավիճակը և այն, որ Կոսովոյի ալբան իշխանությունները շարունակում են նախապատրաստվել սերբերի վրա հարձակման և բարիկադների բռնի հեռացմանը։ Եվրամիությունում ապաստան խնդրողների թիվը 2022 թվականի նախորդ տարվա համեմատ ավելացել է ավելի քան 50%-ով։ Այս մասին ասել է ապաստանի տրամադրման եվրոպական գործակալության տնորեն Նինա Գրեգորին։ Նրա խոսքով 2022 թվականի առաջին 10 ամիսներին Եվրամիությունը ստացել է ապաստան տրամադրելու մոտ 800 000 խնդրանք, ինչը 54%-ով ավելին է քան նախորդ տարի։ Այս թվի մեջ չեն մտնում Ուկրաինայի քաղաքացիները, որոնք Եվրամիության երկրներ են գալիս ռուսական ռազմական ներխուժումից հետո։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը 10 գործակալության հարցազրույցում ասել է, թե Պենտագոնի որոշանանուն պաշտոնյաներ սպառնացել են գլխատող հարված հասցնել Կրեմլին, ըստ էության խոսքը ռուսական պետության ղեկավարին ոչնչացնելու սպառնալիքի մասին է։ Եթե նման գաղափարներ ինչ-որ մեկի կողմից իրականում մոգոնվում են, այդ ինչ-որ մեկը պետք է շատ լավ մտածի նման պլանների հնարավոր հետևանքների մասին, ասել է արտգործնախարարը։ Լավրովի խոսքով Միացյալ Նահանգներն ու ՆԱՏՕ-ի դաշնակիցները ցանկանում են մարտի դաշտում հաղթել Ռուսաստանին, որպեսզի ոչնչացնեն իրենց երկիրը։ Տեղափոխվենք Ուկրաինա։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը պատրաստ է միջնորդել Ուկրաինայի հակամարտությանը։ Ավելի վաղ Գուտերեշը հայտարարել էր, որ իր կարծիքով Ուկրաինայում արդյունավետ խաղաղ բանակցությունների մոտ ապագայում դժվար թե կայանան և ուշադրությունը պետք է կենտրոնացվի հացահատիկի գործարքի արդյունավետության բարձրացման և գերիների փոխանակման արագացման վրա։ Իսկ պաշտոնական Կիևը կարծում է, որ ռազմական անօթաչու թռչող սարքերի և հրթիռների արտադրության իրանական օբյեկտները պետք է վերացվեն, իսկ դրանց մատակարարները ձերբակալվեն։ Ձելենսկի օգնական Միխայլո Պոդոլյակը իր պաշտոնական Թվիտերում գրել է, որ Իրանը խայտառակ կերպով խախտում է միջազգային պատժամիջոցների ինստիտուտը և կոչ արել վերացնել իրանական ռազմական ձեռնարկությունները։ Կիևը Թեհրանին մեղադրում է Ռուսաստանին 1700 միավոր շահետ 6 անօթաչու թռչող սարքեր մատակարարելու մեջ, որոնք օգտագործվում են քաղաքացիական թիրախներին հարվածելու համար։ Նշենք, որ Իրանը հերքում է այս մեղադրանքները։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Դոնբասի ուղղությամբ իրավիճակ անվանել է ծանր և տարապալից։ Բախմուտը, Կրեմենն և Դոնբասի մյուս ուղությունները այժմ պահանջում են առավելագույն ուժեր և կենտրոնացում։ Այնտեղ իրավիճակը ծանր է և տանջալից, օկուպանտները ծախսում են իրենց բոլոր ռեսուրսները, իսկ դրանք զգալի են, որպեսզի գոնե ինչ-որ առաջխաղացում ունենան, ասել է Զելենսկին, ընդգծելով, որ ուկրաինական զինված ուժերին հաջողվում է պահպանել դիրքերը։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչության ղեկավար Կիրիլ Բուդանովը հայտարարել է, որ Կիևը կվերադարձնի ժամանակավորապես օկուպացված Ղրիմը համակցված և ուժային և դիվանագիտական ճանապարհով։ Այսքանն էինք առանձնացրել այս ժամի համար, ներկայացրեցինք թե տեղական լրահոսը, թե միջազգային լուրերը և թե այն ամեն ինչ կատարվում է Ուկրաինայում։ Այս ամենին հետևելու համար ձեզ անհրաժեշտ է պարզապես հետևել մեզ սոցիալական ցանցերում, ինչպես նաև YouTube-յան մեր ալիքին։ Օգնեք մեզ, որպեսզի մենք կարողանանք պայքարել նաև թշնամական նարատիվների դեմ։